ԵԱՀԿ անդամ երկրների դեսպանների հետ հանդիպմանը հիշելով ապրիլյան պատերազմի օրերին նման ձևաչափով վերջին հանդիպումը նախագահը հույս է հայտնել, որ ապրիլյան դասերը ոչ միայն Ադրբեջանի համար են, այլև բոլորի, որպես ԵԱՀԿ անդամ երկրներ, որպես մեկ միասնական անվտանգային տարածք, որպեսի բոլորը շատ ավելի աչալուրջ լինեն հնչող ահազանգերին և անվտանգության սպառնալիքներին։ Քննարկման հաջորդ թեման խորհրդարանական ընտրություններն էին։ Ցանկանայի նշել, որ այս ընտրությունները արձանագրեցին այն կարևոր առաջընթացը, որին Հայաստանը հասել է ժողովրդավարության և պետականաշինության գործում։ Ընտրություններում իմ կարծիքով առաջընթացը պայմանավորված էր մի քանի հանգամանքներով, որոնցից երեքի վրա ցանկանում եմ հրավիրել ձեր ուշադրությունը։ Առաջին հանգամանքը կարծում եմ այն է, որ վերջին տարիներին մեզ հաջողվեց անշրջելի դարձնել մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների առաջմղումը։ Նախագահի խոսքով քաղաքական և հասարակական կյանքում բազմակարծությունը, որ դրսևորվում է քաղաքական կուսակցությունների և կենսունակ քաղաքացիական հասարակության գործունեությամբ, վերջին տասնամյակում իրողություն է դարձել։ Իմ ասածը չի նշանակում, որ այստեղ մենք լուծելու խնդիրներ չունենք, մենք շատ խնդիրներ ունենք լուծելու։ Ասածս էն է, որ արդեն այդ հիմքերը ամուր են և այդ հիմքերի վրա մենք կարող ենք կառուցել այն շենքը, որ անհրաժեշտ է մեր ժողովրդին։ Նախագահը նշել է, որ ընտրություններում արձանագրված առաջընթացի երկրորդ հանգամանքը քաղաքական ուժերի միջև քաղաքացիական համաձայնության կայացումն էր, իսկ երրորդը միջազգային համագործակցության շատ բարձր մակարդակը։ Հայաստանը ԵԱՀԿ-ի ժմիգին, որ նարանցքային դերակատարում ուներ ընտրական մի շարք առաքելությունների աշխատանքները համակարգելու գործում, տվել էր անսահմանափակ դիտորդներ տեղակայելու հնարավորություն։ Ուրախ եմ նշել, որ ժմիգը զգալիորեն ավելացրեց դիտորդների քանակը հենց ընտրությունների նախորդին, այն բացատրությամբ, որ մեր ընտրությունները հարուցել են շատ երկրների հետաքրությունը, և մենք համաձայնվեցինք, որ 50 դիտորդով ավելանա դիտորդների քանակը։ Նախագահի խոսքով Հայաստանը շարունակելու է լիարժեքորեն կատարել միջազգային պարտավորությունները, ապավինելով նաև ԵԱՀԿ անդամ երկրների աջակցությանը։ Շատ լավ հնարավորություն էր դիվանագիտական ամբողջ կորպուսի համար լսել նախագահի գնահատականները խորհրդարանական ընտրության արդյունքների վերաբերյալ, բայց ավելի կարևոր էր իմի բերել այն ոլորտները, որոնց շուրջ միջազգային հանրությունը կարող է շարունակել աջակցությունը Հայաստանին բարեփոխումների իր ճանապարհին։ Ռուսաստանի դեսպանը խոսել է ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո անցած տարի Վիեննայում ու Սանկտպետերբուրգում ձեռք բերված պայմանավորվածությունների մասին։ Պետք է իհարկե հավելյալ ջանքեր գործադրենք, որպեսզի իրագործվեն նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ես հավատում եմ ապագային։ Հանդիպմանը ներկա Գերմանիայի փոխդեսպանը տեղեկացրել է, որ իր երկիրը պատրաստ է մեծ աջակցություն ցուցաբերել Հայաստանին զարգացման տարբեր ծրագրերում։ Շատ լավ հանդիպում էր նախագահը, ընդգծեց տնտեսության, կրթության, պաշտպանության ու առողջապահության ոլորտների զարգացման կարևորությունը։ Նաև նշեց, որ Ֆրանսիան ու Գերմանիան դիտարկում է որպես մոդել Հայաստանի համար։ Գերմանիան շատ ակտիվ է զարգացման ծրագրերում, այստեղ կարծում եմ կարող ենք շատ մեծ օգնություն ցույց տալ Հայաստանին։ Հայոց ցեղասպանությունը ճանաչելուց հետո Գերմանիայի հարաբերությունները Թուրքիայի հետ կտրուկ լարվել էին։ Գերմանիայի փոխդեսպանը նշում է, այս տարի ապրիլի 24-ին Հայաստան կժամանի նախարարական պատվիրակություն։ Դավիթ Սարգսյան, Գայանե Ղազարյան, ժամը լրատվական։